ընդհանուր վիրաբուժական գործիքների խումբը, դա գործիքների և սարքավորումների ամբողջություն է, որոնք նախատեսված են վիրահատություններ կատարելու համար, անկախ նեղ մասնագիտացումից, այդպիսիք են օրինակ, ունելին, հերձադանակը, սեղմակները և այլն։ Սրանք հիմնականում օգտագործվում են ընդհանուր վիրաբուժության մեջ, հյուսվածքները հեռացնելու կամ միացնելու, արյունահոսությունները դադարեցնելու, հյուսվածքները կամ օրգանները հեռացնելու նպատակով։ Ընդհանուր վիրաբուժական գործիքները ըստ իրենց գործառնական նշանակության բաժանվում են 5 խմբի. ծակող, կտրող, սեղմող, լայնացնող և հեռացնող, բուժավորող և զոնդավորող։ Գործիքները ըստ իրենց օգտագործման բազմապատիկության լինում են մեկանգամյա օգտագործման և բազմակի օգտագործման։